Եվ մինչ ռեպորտաժն էինք պատրաստում, Հովանավանքում իրավիճակը կրկին լարվեց։ Ժամանած հոգևորականները պահանջում էին, որ կարգալույց հռչակված Արամ Քահանա Ստեփանյանը լքի Հովանավանքը։ Դուք պետք է ժամը 15:00-ին հանձնեիք ծանոթագիրի մեջ ներկայացված։ Չեմ ընդունում։ Պետք է հանձնեիք։ Բայց չենք հանձնում։ Կարգալույց հռչակված Արամ Քահանա Ստեփանյանը ոչ միայն չհեռացավ, այլև լրագրողների հետ զրույցում եւս պնդեց, չի ընդունում մայրաթոռի որոշումը։ Տեր Արամը, որ ուղակի ըմբոստացել է, այն եկեղեցու մեջ տեղ գտած վատ դեպքերի հետ կապված, այն արարքների հետ կապված իր խոսքը բարձրաձայնել է եւ ուղղակի իրենց հետ համաձայն չի եղել, ահա նրանց աչքերում ես այլևս քահանա չեմ։ Փաստացի կարգալուծությունը ուղղակի թղթաբանության վերածեց այդ process-ը ընդհանուր, բայց խորքում երբ որ ես առաջին օրվանից սկսեցի այս ամեն ինչը լուսաբանել, այլևս ես նրանց համար եկեղեցուց դուրս էի դրված։ Ինչ է կարգալուծությունը, եթե ոչ այդ եկեղեցուց դուրս դնելը։ Ստեփանյանն անդրադարձավ նաև իր ձեռնադրման վերաբերյալ հարցին։ Այո, իրենց ձեռքով եմ ես ձեռնադրվել, բայց վերջապես ինձ կանչողը ոչ թե իրենք են եղել, այլ Աստված։ Վերջապես յուրաքանչյուր քահանայի քահանայության կանչողը ոչ թե մարդն է, այլ Աստված։ Եվ այս իմաստով ներողություն եմ խնդրում, ես Աստծո քահանան եմ, ոչ թե մարդու քահանան։ Լրագրողների հետ զրույցի ավարտին կարգալույց քահանան հայտարարեց, որ պետք է եկեղեցու դռները փակի, թե ով պատարակ կմատուցի Կիրակի օրը վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւ եկեղեցի այցելած մյուս քաղաքացիներին, բաց կդառնա ընդամենը 3 օր անց։